Ղազարյան, բավական հետաքրքիր անցավ այս եզրափակիչ ելույթների փուլը, ինչ կարծիք ունեք, կիսվեք ձեր տպավորությունները։ Դե դատաքննությունը ըստ էության ավարտվեց, մենք ամսի 18-ին կլսենք վճիռը։ Ես անկեղծ ասած մեծ ակնկալիքներ չունեմ, այս դատաքննության ընթացքը, նախաքննության ընթացքը ինձ համար շատ կանխատեսելի է դարձրել։ Ոնց որ մինչև հիմա են այս մարդիկ ազատության մեջ, այդ ծանր հանցագործությունը կատարելուց հետո, վստահ եմ, որ իրանք ամսի 18-ին էլ են։ Չգիտեմ, դա իմ կարծիքն է, տպավորությունն է, կարող է սխալ է, հիմա կերևա դատան արդյոք այդ վճիռը կայացնի, թե չէ։ Համենայն դեպս այդպիսի դաժանությամբ, ըստ էության սպանության փորձ կատարած մարդիկ այսօր փաստ ունենք։ Մեկ օր անազատության մեջ չեն գտնվել, անգամ նախաքննությունից խուսափելու պարագայում, հետախուզման մեջ գտնվելու պարագայում։ Հիմա այս մարդկանց նկատմամբ ազատությունների ծավալը ավելի մեծ է, քան իմ։ Այսինքն ես խոսք եմ հնչեցրել Սահմանադրական դատարանի կայացրած որոշումից հետո որոշման վերաբերյալ քննադատական, իմ վրա հիմա վարչական հսկողություն է դրած խոսքի սահմանափակման, բնակության վայրի ընտրության, ամեն շաբաթ պրոբացիոն ծառայություն ներկայանալու Հայաստան, քան այս մարդկանց։ Իսկն սա ի՞նչ է նշանակում։ Իսկ հիմա մի մոտ հարց է, չէ՞, առաջանում, այդ ո՞նց է տենց լինում։ Եթե դա պատվիրատուի ընդհանուր ղեկավարման համակարգման ներքո չի գտնվում։ Ու չի, ասենք, դատավորին էլ ես միջնորդություն եմ ներկայացնում, ասում է մարդը ավտո է առել դեպքից 20 օր առաջ, ասում է ոչ մի տեղ չեմ աշխատում, փող չունեմ։ Ավտո է առնում Opel 200 000 դրամը, որովհետև այս գնով Opel հիմա գոյություն չունի։ Ասենք, պարզ է, չէ՞, ցանկացած խելամիտ մարդու մոտ հարց է առաջանում։ Այդ ով առավ այդ ավտոն։ Ինչի 200 000 դրամով, ինչի ոչ 300 000-ից ավել, որովհետև 300 000-ը պիտի կանկախի կլեր, բանկային փոխանցումով ելներ։ Ակնհայտ չի, իմ համար ակնհայտ է, պատվիրատուն է առել։ Դատարանին հարցնում եմ, ասում եմ, միջնորդությունում եմ անում, ասում եմ, կարելի է ճշտենք, այդ մեքենան ինքը վաճառել է, թե չէ դեպքից հետո, ինչ գնով է վաճառել, եթե պարզի, որ ինքը 200 000-ով առել է, 500 000-ով ծախել է, բա չի, որ այդ իր գինն է, իր ծառայության։ Իմ համար դա պարզ է։ Դուք երկու պնդում արեցիք, որ առաջինը վնասվածքը թեթև չէր, իրենց արարքը թեթև չէ, եւ երկրորդը, որ չի բացահայտվել, ով է թիկունքում կանգնած։ Այդ երկու դրվագով էլ ասեք։ Դա ակնհայտ ասենք, թե որ եթե այդ կադրերը կան համացանցում, չնայած YouTube-ում որոշները հեռացրել է, որ նրանց իրական մտադրությունը ինձ թեթև վարունական վնասված պատճառելը չի։ Հիմա մարդիկ ենք, չէ, ասենք ես այլ մարդու ինչի պիտի մտածեմ, թեկուզ իմ հետ մտ ապտակ է։ Ինչ որ շարժառիթ լինի, չէ, որ վեճ լինի, բանավեճ լինի, մինչև այդ առնչություն լինի, ֆինանսական, եթե այդ ամեն ինչը ոչ մի բանը գոյություն չունի։ Հարցը չի առաջանում, այդ մարդիկ այդ դաժան վերաբերմունք ինչ են, ընդ որում, ասենք, եթե թեթև մարմնական վնասվածք ինչ են, ասում բժշկական եզրակացությունը էդ է։ Դեպքից մի քանի օր հետո նորից տարել են բժշկական հետազոտության առանց հիվանդանոցից թղթեր բերելու։ Արդեն մի քանի օր հետո ասում են, դե հիմա սալջարդներ ունես, չգիտեմ, գլուխը ճղվել է, իրեք կար են տվել, թեթև է։ Ծանր կլներ, եթե ասում տեսողությունդ կորցրած լնեիր, չգիտեմ, շարժունակությունդ կորցրած, էդի է համարվում ծանր։ Բայց այդ իրանց իրական մտադրությունը չի, չէ՞։ Հիմա այս օրինակ է բերում, ասում եմ, ենթադրենք հանցագործը կրակում է, զենք է առնում, խումբ է ստեղծում, այդ կրակում է մեկի վրա, չի կպնում, նույնիսկ թեթև մարմնական վնասված չի պատճառում։ Չեք դատում այդ մարդուն։ Դատելուց ինչի համար եք դատում։ Իր մտադրության համար եք, չէ՞, դատում։ Իսկ այս մարդիկ չեն ուզում մտադրությանը իրավական գնահատական տան։ Հիմա եթե մտադրությանն ես գալի, հարցը իր մոտ այդ մտադրությունը ինչի պիտի առաջանար։ Եթե իրան չեն պատվիրել, փողը չեն տվել, հանձնարարական չեն տվել, շարժառիթ չեն ստեղծել, նա ինչի պիտի դա աներ։ Իսկ որ դա արել են, հիմնավոր կասկած ունեմ։ Այս դատավարության ընթացքում դրանցից մեկը մեքենայով է գալի, ասենք Hyundai Elantra, համարները գրած տալիս եմ դատավորին, ասում եմ, բայց խնդրում եմ հարցում անենք, տնեք էս ում մեքենան է քշում։ Կարող է դեպքից հետո պատվիրատուն առել այս մեքենան, չէ, իր համար։ Ոչ մի ջանք չեն գործադրում դա բացահայտել։ Քննիչին գրում եմ, ասենք, միջնորդություն, ասում եմ, անջատի գործից մասը շարունակենք նախաքննությունը ենթադրյալ պատվիրատուի։ Չի անում, բերում ենք ստե, ասում, դատավորն ասում է, սահմանափակում ենք, դատախազը ոնց ասել է, մեղադրանքի շրջանակներում, խնդրում եմ, ոչ մի ավել բան մի խոսեք, ոնց բերել են, ասենց։ Ով է ձեր, ըստ ձեզ, ենթադրյալ Ես կարծում եմ, որ պատվիրատուն Նիկոլ Փաշինյանն է, կինն է նրա Աննա Հակոբյանը, բայց ակնհայտ է, որ իրենք դա անձամբ չեն արել, այսինքն Նիկոլ Փաշինյանը հեռախոս չի վերցրել, զանգել Կամսարին, ասի գնա Էդգար Ղազարյանից, էդ ակնհայտ է, որ չի։ Ակնհայտ է, որ նա այդ միջնորդավորված ձևով շղթագոյություն ունի պատվերի, այլ մարդկանց ներգրավումով հասել են մինչև իրագործողներին, խումբը ստեղծել են եւ այդ հանցագործությունը կատարել են։ Պատճառը։ Պատճառը իմ հասարակական քաղաքական գործունեությունը, այլ բան գոյություն չունի։ Ես այս սկզբից էլ եմ ասել, օպերատիվ հետախուզական տվյալներն էլ են հաստատել, որ ես չունեմ ոչ գույքային, ոչ անձնական, ոչ ընտանեկան, ոչ ֆինանսական, որևէ այլ հանգամանքներ, որոնք կարող էր պատճառ հանդիսանալ որևէ մեկի կողմից իմ նկատմամբ նման գործողության համար։ Շնորհակալություն։ Նշեմ, որ դա